Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, սկսում ենք Fastex Premier Լիգայի Շիրակ Փյունիկ հանդիպման հետ խաղային մամուլի ասուլիսը գլխավոր մարզիչ Արտակ Օսյանի հետ։ Սկզբում գլխավոր մարզիչը կխոսի հանդիպման մասին, որից հետո կարող եք ուղղել ձեր հարցերը։ Պարոն Օսյան, կարծիք խաղի մասին։ Բավական ծանր խաղ ստացվեց։ Այլ կերպ չէինք էլ սպասում, Գյումրիում Շիրակի հետ միշտ էլ ծանր է խաղալը։ Հենց այդ սցենարն էլ սպասում էինք, բայց կարող եմ ասել փառք ու պատիվ մեր տղաներին, որ բնավորություն ցույց տվեցին, շատ ճնշեցին, ի վերջո հասանք մեր ուզածին, 3 միավորով վերադառնում ենք Երևան։ Այս պահին ամենակարևորը դա է, նորից շնորհավորում եմ տղաներին։ Շնորհակալություն, հարցեր։ Պարոն Օսյան, շնորհավորում եմ հաղթանակի կապակցությամբ։ Եթե հաշվի առնենք, որ մի քանի տուր առաջ կրկին մրցել եք Շիրակի հետ ու բավականին այդ հաղթանակը համեմատած այս հաղթանակի հեշտ էր, ինչ փոփոխություններ կնկատեք խաղի մեջ։ Դու այսօր շատ ագրեսիվ էր Շիրակը, շատ կոմպակտ էր պաշտպանությունում, բավական լավ տպավորություն ցույց տվեց, բավական կազմակերպված էր այսօր խաղում։ Այդ առումով իրանք բավականին ավելացրել էին։ Մենք առաջի խաղակեսը կարող եմ ասել մեզ նման չէինք, շատ դանդաղ էինք գործում, բայց երկրորդ խաղակեսում բավականին ավելացրեցինք արագությունը։ Շնորհակալություն, այլ հարցեր։ Շնորհակալություն, պարոն Օսյան։